kırma, ardahanma, kıtanma, hamadze yekana sevna katilüçen zargatma, ընկերությունների ապտալուբականության և մեծունակության բարձրացման հնարավորություն։ Դոկտոր Մակարյանը անմիջական փորձ ունի անձնաբերական հիմնարկներում ղեկավար պաշտոններում գիտական, ճարտարագիտական կենտրոնների զարգացման և ռազմական մակարդակի անձնաբերական արտադրանքի ոլորտում։ Եվ բացի ամենից, գոյական անձնավորություն։ Նախ ուզում եմ ասել, թե ինչի մասին ուզում խոսել այս ներկայացնել ձեզ, որոնք որ ազատ ֆորմատով ունի, և թեմաները, որ ես ընտրել եմ գնելու ձեր հետաքրքրություններից ու փորձությունից, տարբեր են, դուք կարող եք ինձ ասել, թե հատկապես որ հատվածների վրա որի փորը կանտրարնեմ։ Ուրեմն, գաղափարը եղել այսպես, որ ներկայացվի խորհրդային ժամանակներից Հայաստանի ապստամբերությունը, ինչ ենք ունեցել, ինչ է մնացել և ներկայումս ինչին է տիրապետում, ինչ է մնացել կամ։ Արտանման խնդիրները, այդ թվում արտանման մեջ նաև GSP Plus արտոնյա համակարգի և վերաբերյալ խնդիրները, դրանց ներքո առկա կոնվենցիաների պարունների կատարումը։ Այնուհետև արտանման նաև ISO ստանդարտների և ավանդների արտադրանքների փորձարկման և միջազգային նավատարմանների համաձայնների տեսանկյունից։ Հետո մի փոքր ես կարող խոսել մեր վերջին վերլուծության մասին, որը որ արվել է 300 ձեռնարկության շրջանում, կայուն զարգացման ուրեմն տեսանկյունից գործարար միջավայրում արտահանդիները, որոնք դասակարգել են 7 հիմնական բլոկները, այդ 7 բլոկները, ինչպես որոնք են և ինչու են նրանք այդպես ապտեցիկ։ Այնուհետև կարող ենք խոսել մի փոքր սվերային ընդդեմության կոռուպցիայի օրինական բանաձևերի վերաբերյալ, ներկա ռազմավարությունները, որոնք զարգացնում են կառավարությունը, և նաև մասնավոր հատվածները ինչպես արձագանքում սոցիալական գործընկերության դերը, որտեղ դրանի կողմերը մենք ենք պաշտոնապես արմիությունների կոնֆեդերացիայի և կառավարության հետ և պետական մարմինների։ Եվ աշխատուժի արտադրողականությունը, աշխատանքի պաշտպանությունը, աշխատողներանության պաշտպանությունների ապահովումը, որպես արտադրողականության կարևոր գործոն գերակա 11 գերակա ճյուղերը Հայաստանի տնտեսության, որոնք են և ինչ իրավիճակում են գտնվում։ Դրա հետ կապված համատական թեգրանդեր մոտ 10-11 կարևոր երկրների շրջանակում Հայաստանի հանրայի գործազրկության, մարտադրության կամ էքշնչին հանրայի կապված և այդ ցուցանիշները։ Եվ ամենակարևորը նաև, թե մենք ինչպես կարող ենք ճարտարագիտական ուրեմն դիտելիքները և ուրեմն ավտոմատական ձեր ճարտարագիտության ինժեներինգի ուրեմն ձեր կրթությունը և դիտելիքները օգտագործել մոդեռնիզացիայի ուրեմն հարցերով կապված ձեռնարկությունների արտադրությունների կատարելավման կամ արտադրական ինժեներների կարգավորման աշխատուժի կամ կառավարման ինժեներների տեսանկյունից։ Եվ վերջին հաշվով այս բոլորի շրջանակում նաև մի փոքր խոսել, թե նախկին կառավարությունների ժամանակ ինչ ենք ստեղծել, ինչ չենք ստեղծել, կամ ինչպես ենք վնասել, կամ ուտել, և հիմա ինչ ենք ժամանակել, ինչպես ենք շարունակում ներկայացնել ցանկանում։ Եվ եթե ձեզ հետաքրքրի, կարող ենք խոսել նաև ընդհանուր մեր միության գործունեության կամ այլ ոլորտներում, որոնք որ առկա են, մասնավորապես ես կարող մի փոքր կանգ առնել նաև ձեռնարկատիրության զարգացման խթերի վրա, դրանց կառուցվածքը ինչպիսին է այսօր միկրո փոքր միջին խոշոր ձեռնարկությունների տեսանկյունից, են որ ոլորտներ մենք գրկված և երիտասարդության զբաղվածության նաև խնդիրներ կամ այլ հարցեր։ Ու բավականին մեծ շրջանակի հարցերը, ես չի գնել մեկ ժամ երկրի, չէ՞ պարոն Մեկ ժամ, դուք ասեք, որ ավելի խորը ուզեք ավելի լսեք դրա մասին, ասենք թե ոչ, կարող ենք այս ուղություններով գնալ, շատ կարճ-կարճ, հետո ավելի խորացնենք հարցերի շրջանը, ինչ կարծիք ես կան։ Ինչ կարծիք ես ճիշտ լինի, կարճ-կարճ եք բոլոր լավ, հետո հարցերը ուղացքի։ Հետ դեպքում ես ասեմ մի քիչ այդպես պապուրի ձևով ոնց ասում, մի 100 տարի հետ գնանք, փորձենք հասկանալ, թե ինչ ունենք մի 100 տարի առաջ։ Ուրեմն Հայաստանի արտոնաբերության զարգացման առաջին հիմքերը դրվել են ևս
հավաքաների երկրին։ Հիմնականում ռուսական և ֆրանսական կապիտալների շնորհիվ։ Ռուսական ֆինանսավորմամբ և կապիտալի շնորհիվ հատկապես կոնյակ գինու արտադրությունների ներդրվելականորակներում, որպես էլ շուտովի գործարանում չէ, ներկայիս կոնյակի գործարանը գինու կոմբինատը, կարևոր է։ Իսկ ֆրանսիացիների աջակցությամբ հատկապես բանզի արտադրությունը Հայաստանում սկսեց զարգանալ, արաբերտու բանզամորբենային գործարանի նախար արտադրությունները, այսպես ասած, դրվել են դրա ժամանակներում։ Հետո խորհրդային ժամանակներում դրանք բավականին կատարելագործվել են և զարգացել են։ Ուրեմն, հետաքրքրության համար ես ասեմ, որ 1914 թվականին Հայաստանում ընդամենը եղել է 86 արտադրական ձեռնարկություն, որոնցից յուրաքանչյուրում աշխատել է միջնարաշուն 6 մարդ, այսինքն 530 աշխատող եղել են, ամենը այդ 86 ձեռնարկությունները։ Բայց արդեն 60 տարի անց, 70-ական թվականներին, երբ որ սովետական միությունը ամենածախկուն շրջանում էր տնտեսության և ռազմական աշխատելության տեսանկյունից, Հայաստանը նույնպես որպես այդ միությանների անդամ ընտանիքի, արդեն ուներ 1300-ից ավել արտադրական միավորումներ, որոնց մեջ կային 5600-ից ավելի նույնպես արտադրական ձեռնարկություններ կամ միավորումներ կամ գիտա-կոնստրուկտորական միավորումներ, և այդ արդեն ժամանակաշրջանում այդ ձեռնարկությունը աշխատում էր ամբողջ արտադրական աշխատուժի 36%, որը իրականում կազմում էր մոտավորապես 800,000 ներկայումս մենք արդյունաբերության տեսանկյունից դիտում ենք, մենք առնվազն 10-15 անգամ պակաս այսօր աշխատուժ ունենք, այն դրված արդյունաբերական լուրջ ձեռնարկություն։ Եվ արդյունաբերական ձեռնարկությունը հատկապես մեքենաշինության, էլեկտրոնիկայի և մետալամշակման ոլորտներում ստեղծվում էր համախառն մեկին արդյունքը։ Մոտավորապես համախառն մեկին արդյունքի 65%-ը, տեսեք բանկի ֆինանսում, որ 65%-ը ստեղծվում էր ոլորտներում, ամենաբարձր ոլորտներում։ Եվ խորհրդային ժամանակներում նաև շատ լավ ծախում է շինարարությունը, բազմաթիվ շենքեր և պատմամշակութային կենտրոններ, թանգարաններ կամ համերգային կենտրոններ կառուցվել են այս շրջանում, որ դուք հիմա տեսնում եք կամ օգտվում եք։ Այնուամենայնիվ այս ժամանակվա հայտնի գործարանների անունները տան, որ ուղղակի դուք տեսնեք, թե ինչ է մնացել, որտեղ անունները արդեն հիշատակ են, դուք միանգամից հասկանաք, թե դրանք կան, թե չկան։ Էլեկտրամեքենա, որ հայելեկտրո ասում է, մեքենա միավորում է մարս գործարան, բազար, էլեկտրոն, տրանզիստեր, Սիրիուս, Ազդան մեքենա, Մերգելյանի ինստիտուտ, Նաիրիտ, Օրիգինալ ացետատ, Վանաձորի քիմիական գործարան, Հրազդանի ցեմենտի գործարան, Հարատի ցեմենտի գործարան, Էլեկտրա ուրեմն լարերի ու կաբելների գործարաններ, ավիացիոն համալիրը, Էլեկտրաճշգրիտ սարք գործարան, Օրբիտա, Գարուն միավորում, հայտնի կարի և գումարած 120 այլ կարի հայտնի գործարաններ, որոնք աշխատել են Երևանում, Գյումրիում, Անվանաձորում, դրանք եղել են հայտնի կենտրոններ, թեթև արտադրության և հատկապես կարևոր դեպքում։ Փոշի քարտադրության շուտ 30 փոշու գործարանը, Արարատի ոսկու կոմբինատը, Երևանի ոսկեջական գործարանը, Երևանի կոնյակի գործարանը, այս Արարատի նույն կոմբինատը, Արմավիրի ապակյա տարաների գործարան, Զանգեզուրի կոնյակի գործարան, Կանաս գործարան, որը հիմա Արմենիայում նախկին Կանաս, Երևանի ծխախոտի գործարան, Մեծ Ամուրի ատոմախայարանը, Երևանի ֆրեզերային ասպետների գործարան, Երևանի ասպետաշինական գործարան, Չարենցավանի ցարքաշինական գործարան, Չարենցավանի ավտոբեռնիչների գործարան, Լիզինգ գործարան, Ալթուների հիշատ գործարաններ, Եկած բետոնի կոնստրուկցիաների գործարան, Կաբելի փոշորների գործարաններ, Գավառի կոմունիստների գործարան, Ավտոդողերի գործարան և տրանսպորտային առումով ունեցել են փոքր և մեծ օդանավակայանները, զարգացած երկաթուղի, ավտոտրանսպորտ, մելիորացիայի զարգացած համակարգ, էներգետիկ համակարգ զարգացած, ռազմական արտադրական համալիր, գիտահետազոտական զարգացած կենտրոններ, քրթական և առողջապահական զարգացած համակարգ, սոցիալական բարվոք վիճակ և բավականին լավ զարգացած տեղական արտադրություն։ Սա եղել է խորհրդային ժամանակների պարգևը։ Որոնցից հիմա շատ մի չեն է մնացել, ունակ էլեկտրոն գործարանը տրովել է այդ տարբեր արտադրություններ։
հատ կամ Արարատ սննդի կոմբինատը մի հատվածը վերցրել է հյութերի արտադրությունները, մի հատվածը մնացել է էլեկտրոն գործարան աշխատանքի ռազմական արտադրության համար բազա, ասենք թե գործարանը վաճառվել տրոպել է եւ այնտեղ որոշ հատվածը մուղակի 20-ի արտադրությունն է, ասենք թե կամ ռազմական մեքենան տրոպել է այնտեղ տարբեր արտադրություններ են, ցեմենտի գործարանները սկզբունքը մնացել են, ավտոդողերի գործարան չկա, տրանզիստոր միավորում է տրոպել է եւ վաճառվել է ուրեմն այնտեղ տեխնոպարկն է աշխատում Երևանի բանում, բայց աշխատանքի գործարանը ոչ, դե մարդ գործարանի վիճակը գիտեք, ինչպեսին են եւ այլ։ Եվ ասեմ ձեզ, որ խորհրդային ժամանակներում ոչ միայն խորհրդային միության, այլ նաեւ Հայաստան Հանրապետության ղեկավարության ջանքերով շատ շատ ծրագրեր հենց իրականացվել են այդ լավ հարաբերությունների կամ այդ լուծումների։ Ես ինքս անձամբ երբ երիտասարդ ինժեներ եմ շրջանում, նույնպես արդյունքի հետազոտական աշխատանքների համար լինում էին Մոսկվայում, էլեկտրատեխնիկական աշխատություններ կուրացիան անում, և ռազմական աշխատության բլոկներ տարբեր պաշտպանության ոլորտի կառուցել և նախարարությունը, բայց մենք այն ժամանակներում, այսպես բանի ձևով էլ, այսպես չասենք թե կաշվարտած, բայց հայկական կոնյակներով մենք ունենք բավական հարցեր ունեցինք վերջին տարով, որպես ծրագրերի ֆինանսավորում վերցնել եւ այդ ծրագրերի շնորհիվ Հայաստանում այս ոլորտները զարգացել են։ Ի դեպ ասեմ ձեզ, որ ռուսական խանդը այն ժամանակ էր կա, ինչպես հիմա, շատ գործարաններ, ասենք Ռուսաստանում, Բելարուսիայում կամ Ուկրաինայում կուզեին, որ իրենց մոտ դրվեին այդ հետազոտական ծրագրերը կամ այդ գործարանները, բայց Հայաստանը կարողացավ այդպիսի տարբեր ճանկերի շնորհիվ լինել մի քանի ֆակտորներով շատ կենտրոնական պետություն, օրինակ էլեկտրոնիկան Հայաստանում շատ զարգացած էր եւ կային առնվազն 6-7 խոշոր գործարաններ, տրանզիստոր, ասենք թե էլեկտրոն, բազալ, սիրուս, օրբիտա եւ այլ գործարաններ։ Մեքենաշինությունը շատ լավ զարգացած էր, սարքաշինությունը շատ լավ զարգացած էր եւ ասենք թե հերոցն պաշտպանողական հայրենի մակ, ասեմ, եւ Հայաստանում շատ պաշտպանության ապակներով արտադրվել են տարբեր սարքաներ, որոնք ուղղված են սուզանավերի, թռչող ապսեների, հաթի